Ողջույն, այսօր ՍիվիլՆեթի տաղավարում ես հյուրընկալել եմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցին։ Շնորհակալություն Տիկին Մակունց մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Մակունց անցյալ 5-7 օրվանից Հայաստանի ներքաղաքական կյանքը մտել է լարվածության բարձր աստիճանի վրա, և այս պահին դեռ հայտնի չի, թե հակամարտությունը գործող կառավարության և գլխավոր շտաբի գեներալների մեջ ինչով կավարտվի։ Երեք ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը մի առաջարկ հղեց, ըստ էության առաջարկելով, որ նա կարող է ստորագրել համապատասխան հուշագիր, ըստ որի վարչապետի հրաժարականից հետո, արտահերթ ընտրությունների գնալու պատրաստակամությունից հետո իրենք չեն առաջադրի թեկնածու կամ չեն քվեարկի թեկնածուի օգտին, պայմանով որ լինեն արտահերթ ընտրություններ, և վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր միջնորդությունը նախագահին Օնիկ Կասպարյանին պաշտոնից ազատելու հետ վերցնի։ Դուք ունեք պատասխան այդ առաջարկին, համաձայն եք դրան, թե ոչ։ Ես այսօր արդեն առիթ ունեցել եմ արձագանքելու, և հիմա քիչ անց նաև վերահաստատեմ արձագանքս, ինչպես տեղյակ եք, նաև պարոն Մարուկյանը այսօր ճեպազրույցի ընթացքում նաև նշել է այն մասին, որ զինված ուժերին, բանակը պետք չէ մենք, այսպես ասած, խառնենք քաղաքականության հետ, և նրանց պետք չէ դիտարկենք այդ դաշտում։ Եվ այս ձևակերպման հետ ճշգրիտ համաձայն եմ, և հենց դրանով պայմանավորված ես չեմ կարծում, որ Էդմոն Մարուկյանի նախապայմանը տեղին է, և պետք է կապվի զինված ուժերի հետ կապված, զինված ուժերին առնչվող, այսինքն ոչ թե զինված ուժերին, այլ առանձին զինվորականների հայտարարությանն առնչվող այս խնդիրը կապել քաղաքական գործընթացների հետ և որևէ քաղաքական քայլի հետ։ Հետևաբար, այն հարցերը, որոնք առաջացել են զինված ուժերի առանձին զինվորականների հայտարարությունով պայմանավորված, դրանք ունեն իրենց հանգուցալուծման ընթացակարգը և հասցեատեր ինստիտուտները, որոնք և կզբաղվեն այդ հարցով։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական օրակարգին և քաղաքական քայլեր անելուն, ապա ինչպես մենք արդեն մի քանի ամիս նշել ենք, ես այս պահին ևս մեկ անգամ վերահաստատում եմ, որ այն պահին, երբ Լուսավոր Հայաստան խմբակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը պատրաստ կլինեն հուշագիր ստորագրելու և գնալ արտահերթ ընտրությունների, հենց այդ պահից սկսած, այդ պատրաստակամության այդ պահից սկսած, մենք պատրաստ ենք գործնական քայլեր ձեռնարկել։ Դուք պատասխանեցիք առաջարկի առաջին մասին, եք համաձայն, որ իրենք հուշագիր ստորագրեն, որ թեկնածություն չեն առաջադրում, բայց դա չկապվի բանակի շուրջ տիրող իրավիճակին։ Ես չեմ կարծում, որ նման քայլով ազգային ժողովի պատգամավորը, պաշտոնատար անձինք, ես չեմ ուզում մտածել այդպես, որ որևէ կերպով դրանով այսպես փորձ է կատարվում արդարացնել զինված ուժերի ներկայացուցչի զինվորականի քաղաքական հայտարարությունը և սահմանադրության 14-րդ հոդվածի խախտումը։ Ուստի այս երկու գործընթացները միմյանց հետ զուգահեռ կամ իրարով պայմանավորված դատել կամ դրան նախապայման դնել որպես դա, ես տեղին չեմ համարում։ Հետևաբար արդեն հնչեցրեցի, որ դրանք իրար հետ կապվել չեն կարող։ Տիկին Մակունցը, արդեն 3 ամիս է, որ ես ներքաղաքական ճգնաժամը կամ լարվածությունը մտել է Հայաստան առնվազն նոյեմբերի 9-ից հետո, և մարդիկ դժգոհում են, որ իշխանությունները չեն ուզում որևէ փոխզիջման գնալ, այսինքն մեկ հայտարում են արտահերթ ընտրության պատրաստակամության մասին, հետո արձագանք չեն ստանում, հայտարում են, որ հանրային պահանջ չէ դա, ինչու չեք կանգնում ու հայտարում, որ X օրը տեղի կունենա արտահերթ ընտրություն։ Եկեք հստակ արձանագրենք, շնորհակալ եմ հարցի համար, եկեք հստակ արձանագրենք, որ այն պահին, երբ ընդդիմությունը սկսեց խոսել իշխանապողության մասին և ներկայացրեց իշխանապողության իր պատկերացումները, իսկ որոնք էին դրանք, առանց ընտրությունների իշխանության փոխանցում կատարել X մարդու, օրինակ Վազգեն Մանուկյանին, մենք հստակ հնչեցրել ենք մեր տեսակետը այդ կապակցությամբ, մենք չենք գտնում, որ որևէ կերպ, որևէ սցենարով պետք է շրջանցել ժողովրդի իշխանությունը և ժողովրդի կամարտահայտումը, և հետևաբար առաջարկել ենք, ընդառաջ գնալով ընդդիմությանը, առաջարկել ենք քննարկել և գնալ արտահերթ ընտրությունների։ Մենք ինչու ենք կարևորում խորհրդարանական ընդդիմության, խորհրդարանական ուժերի կողմից կոնսենսուսը այս առումով, որովհետև հասկանալի է, որ
ժողովրդավարությունը հետընթաց ապրել չի կարող Հայաստանի Հանրապետությունում, իսկ այն պայմաններում, երբ այսօր հրապարակում հնչում են, հրապարակ պայմանական նկատի ունեմ, հա, հանրահավաքային հրապարակ նկատի ունեմ ընդդիմության կողմից, հնչում են բռնության կոչեր, ամենասաստիկ և ամենազազրելի, այսպես, ալեգորիաները, ինչ-որ, չգիտեմ, գնդակահարության ինչ-որ, չգիտեմ, ինչեր, տեսարաններ և այլն։ Մենք կարծում ենք, որ այստեղ հանձնառություն ունեն արտահերտ ընտրություններ կազմակերպելու ժամանակ, հանձնառություն ունի նաև ընդդիմությունը, և կարծում ենք, որ այստեղ շատ կարևոր է խաղի կանոնները սահմանելու համատեղ և գնալու արտահերտ ընտրություններ։ Ինչու՞ առաջնորդությունը իշխանությունը չի վերցնում։ Միևնույն ժամանակ։ Կարևոր է նաև, որ ընտրություններից հետո, հավանական արտահերտ ընտրություններից հետո, նաև ընդդիմությունը որևէ կերպ ինչ-որ ձևով չասի, որ գիտեք ինչ կա, այ այսպիսի բան տեղի ունեցավ միջադեպ, իսկով դուք ինքներդ միանձնյա որոշեցիք գնալ արտահերտ ընտրությունների և պատասխանատվությունը ամբողջությամբ ձեզ վրա է։ Կավլիցի մենք չենք խուսափում պատասխանատվությունից, մենք հասկանում ենք, որ և գիտակցում ենք լիովին, որ այս տուրբուլենտ վիճակը պետք է կայունացվի, և դրա համար մենք գործադրում ենք առավել ջանքեր և առաջարկում ենք ընդդիմությանը, մասնավորապես խորհրդարանական ընդդիմությանը, նույնպես ջանքեր գործադրել և համատեղ հուշագիր ստորագրելով գնալ արտահերտ ընտրությունների։ Այսինքն, եթե չի լինում հուշագիրը, ընտրությունը չի լինում։ Մենք դրանք անդրադառնանք, ես չեմ ուզում այդպես կատեգորիկ արձագանքել, բայց ես առաջարկում եմ, որ մենք նախ հստակ հասկանանք ընդդիմությունը ի վերջո, եթե առաջարկել է պարոն Մարուկյանը, որ ինքը պատրաստ է արտահերտ ընտրությունների, շատ բարի, կհասկանանք առաջիկայում, թե ինչպես է դա արտահայտվում այդ պատրաստակամությունը։ Միևնույն ժամանակ դուք շատ լավ գիտեիք, որ այն պահին, երբ որ դուք հայտարարեցիք արտահերտ ընտրությունների մասին, բազմաթիվ մարդիկ հայտարարեցին, որ իրենք կմասնակցեն դրան, այսինքն Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ կմասնակցի, Լուսավոր Հայաստանն էր, հիշում եք, հանձնար ժողովի անդամներ հավաքագրում, Բարգավաճ Հայաստանն էր արդեն ասում, որ ինքը առանձին կմասնակցի, այսինքն ընտրություններին բնորոշ պրոցես էր գնում, հետո դուք հայտարարեցիք, որ ոչ, հանրային պահանջ չկա։ Ես ասա չեմ համաձայնի, որ բազմաթիվ կուսակցություններ արձագանքել են, առանձին քաղաքական գործիչներ և առանձին կուսակցություններ, այո, պատրաստականություն հայտնել են մասնակցելու արտահերտ ընտրություններին, բայց իմ շեշտադրումը և մեր շեշտադրումը մի փոքր այլ է։ Մենք գտնում ենք, որ արտահերտ ընտրություններ կազմակերպելու հանձնառությունը և դրա հետ կապված անպատասխան հուշագիր ստորագրելու հետ կապված խորհրդարանական ընդդիմությունը պետք է համաձայնության գա, մենք առաջարկում ենք, որ համաձայնության գա մեզ հետ, խորհրդարանական մեծամասնության հետ, և մենք կազմակերպենք այդ ընտրությունները։ Դուք չեք կարծում, որ գլխավոր շտաբի գեներալների հայտարարությունը արտահերտ ընտրությունները բացառելու, արտահերտ ընտրությունների ճանապարհով չգնալու հետևանք էր։ Դուք չեք կարծում, որ եթե երկու շաբաթ առաջ օրինակ հայտարարեիք, որ գնում եք արտահերտ ընտրությունների, միգուցե սա չլիներ։ Ընդդիմության կողմից ի պատասխան արտահերտ ընտրությունների մեր հնչեցրած առաջարկի, որ մենք պատրաստական ենք և պատրաստ ենք քննարկել և գնալ արտահերտ ընտրությունների, հնչել են հիմնականում իշխանապողության այլ տարբերակներ և հնչել են վարչապետի փոփոխության տարբերակը և առաջարկը։ Եվ արտահերտ ընտրություններին մասնակցելու, այսպես ասած, չարարկելը պայմանավորված է, թե եթե կազմակերպեք, կգնանք։ Սա հասկանալի է, որ այսպես կլինի, բնականաբար, եթե կազմակերպեն արտահերտ ընտրություններ։ Ինչ վերաբերում է զինված ուժերի առանձին զինվորականների հայտարարությանը, ապա իմ քայլը խմբակցությունը այդ կապակցությամբ արել է հայտարարություն, և մենք մեր գնահատականը հնչեցրել ենք և ավելացնելու ոչինչ չունեմ այդ կապակցությամբ։ Դուք սա համարում եք ռազմական հեղաշրջման փորձ, այդպես որակել էր վարչապետը, բայց ռազմական հեղաշրջման փորձը մի գործընթացա, երբ դա զուգորդվում է նաև շատ կոնկրետ գործողություններով և շատ կոնկրետ իշխանությունը վերցնելու գործողություններով։ Հիմա մենք տեսնում ենք գեներալների հայտարարություն, բայց չենք տեսնում դրան հաջորդող գործողությունները։ Դուք շարունակում եք պնդել, որ սա ռազմական հեղաշրջման փորձ է, թե սա ուղղակի հայտարարության մակարդակի մի բան է։ Ինքնակառավարման խմբակցությունը զինված ուժերի առանձին զինվորականների քաղաքական հայտարարությունը առ այն, որ պահանջել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այո, մենք այդ քայլը գնահատել ենք որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Գործնական քայլերի առումով ես չեմ կարծում, որ այս պահին արժե նման բան քննարկել, որտեվ բնականաբար Հայաստանի Հանրապետությունում այն
ուժային կառույցները, իրավապահ մարմինները, որոնք պատասխանատու են Հայաստանի Հանրապետությունում, սահմանադրությունը եւ օրենքները պահել, ես վստահ եմ, որ իրենք համապատասխան գործողություններ ձեռնարկել են այդ առումով։ Չունեմ օպերատիվ տեղեկատվություն թե ինչ, բայց ունեմ համոզվածություն, որ նրանք ձեռնարկել են եւ ձեռնարկում են ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում օրենքը, օրինականությունը եւ սահմանադրությունը պահպանվեն։ Իսկ այդ հայտարարության հետ կապված մեր գնահատական արդեն հնչել է։ Լիլիթ Մակունց, տեսեք, այն ինչ տեղի ունեցել նոյեմբերի 9-ին, ըստ էության երկրի համար աղետը, աղետալի հետևանքներով, դրանից հետո մարդիկ ուզում են տեսնել, թե իշխանությունը ինչպես է վերցնում իր պատասխանատվությունը։ Իշխանությունը հայտարարում է, որ ինքը պատասխանատու է, բայց դա չի առարկայանում։ Հիմա ինչու դա չի առարկայանում, ինչու պատասխանատվության գործիքները չեն իրավում ու մարդիկ դա չեն տեսնում, այդ քաղաքական պատասխանատվությունը, ինչի այդպես։ Մենք քաղաքական պատասխանատվության առումով, գիտեք, հանրային կերպով հնչեցրել ենք եւ բաց թափանցիկ քննության, ուսումնասիրության մեր, այսպես, պատրաստականությունը հայտնել ենք այդ կապակցությամբ եւ նաեւ նշել ենք, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունը ունի մի շարք մարտահրավերներ, թե ներքաղաքական եւ թե արտաքին մարտահրավերներ, որոնք պահանջում են, որպեսզի առաջնահերթ գործողություն եւ առաջնահերթ քայլեր իրականացվեն կայունության եւ անվտանգության ապահովման շուրջ։ Միևնույն ժամանակ մենք նշել ենք եւ նաեւ վարչապետը հրապարակել է ճանապարհային քարտեզը, որը այս փուլի համար, այս ընթացքում նախատեսում է անհրաժեշտ եւ անհապաղ այն գործողությունների շարքը ու շղթան, որոնք պայմանավորված են ինչպես սոցիալական, այնպես էլ պատերազմի հետևանքներին, այլ հետևանքներին, նաեւ ռազմագերիներին եւ անհետ կորածների հայտնաբերման ուղղությամբ։ Այնպես որ ճանապարհային քարտեզի արդյունքների ամփոփումով մենք նաեւ նշել ենք, որ կներկայացնենք, թե ինչպես ենք պատկերացնում հետագա քայլերը։ Որևէ մեկը մեզանից քաղաքական պատասխանատվությունից չի խուսափում, եւ դրա ճանապարհներից մեկը բնականաբար արտահերտ ընտրություններն են, որի հետ կապված ես արդեն քիչ առաջ արտահայտվել եմ։ Լիլիթ Մակունց, ձեզ համար պարզ է, ինչու են այս գեներալները գնացել այս քայլին։ Օրինակ դուք քաղաքական թիմի, հա, իմ քայլը խմբակցության ղեկավար եք, երկրի ռազմական ղեկավարության գեներալ տետիմի մեծ մասը պահանջում է վարչապետի հրաժարականը, ձեզ համար որպես անձ, որպես քաղաքական գործիչ, պարզ է, ինչու են այս մարդիկ այս հարցը բարձրացրել։ Դուք այդտեղ ինչ եք տեսնում, ինչ մոտիվ եք տեսնում։ Ես անձամբ իմ տեսակետը կարող եմ հնչեցնել, ոչ թե քաղաքական թիմի, որովհետև քաղաքական թիմում այդ շեշտադրումներով մենք քննարկում, այդպես, եզրահանգումներով չենք ունեցել։ Հետևաբար իմ տեսակետը կներկայացնեմ։ Ես չեմ բացառում, որ առանձին զինվորականների վրա եղել է նաև որոշակի ճնշում։ Եվ չեմ բացառում, որ այդ քաղաքական շեշտադրումներով հայտարարությունները հենց դրա հետևանք են։ Պատահական չէ, որ 17-ի շարժումը կամ 17+ շարժումը շատ օպերատիվ կերպով արձագանքել է այդ զինվորականների հայտարարությանը կոչին եւ անմիջապես տեղափոխել քաղաքական դաշտ։ Իսկ մի գուցե ինեք մտավախություն ունեին այն ընթացքից, որ այս պահին քննվում են մի շարք մոտ 1000 քրեական գործ ու փորձը արվում պատասխանատվությունը դնել ռազմական ղեկավարության վրա։ Ում կողմից է փորձը արվում։ Քաղաքական իշխանության։ Ես նման պնդումների, նման եզրահանգումների հիմք որևէ չեմ տեսնում, իսկ ինչ վերաբերում է քրեական գործերին, որոնք հարուցված են, դրանք ունեն իրենց ընթացքը, որոնց բովանդակության եւ ընթացքի մասին մասնավորապես ես եւ մեր քաղաքական թիմը տեղյակ չէ եւ չպետք է տեղյակ լինի, որովհետեւ դրանք ունեն իրենց ընթացքը եւ փուլերը, այդ թվում այն պահին, երբ կդառնա հրապարակային կամ դառնում է հրապարակային, դրա մասին տեղեկանում ենք։ Բացառում եք, որ ռազմական ղեկավարությունը քաղաքության նոխաս դարձնելու գործընթաց կար։ Դա բացառում եք։ Ես իհարկե բացառում եմ նման բանը, նման բան, այսինքն, եթե ինչ-որ մարդիկ այդպես մեկնաբանում են, եւ եթե ինչ-որ մարդիկ այդպես շահարկում են, դա չի նշանակում, որ դա է իրականությունը։ Բնականաբար նման այդ մարդ, նման կերպ շահարկողները պետք է փորձեն այդպիսի որակումներ տալ քրեական գործերին։
Վերջին հարցը, որ առնչություն չունի ներքաղաքական այս կյանքի հետ, դուք նշանակվելու եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում դեսպան, այսինքն այդ գործընթացը դուք չեք երկել, որ նման գործընթաց գոյություն ունի, ուր է հասել այդ գործընթացը տիկին Մակունց, և ևս մի հարց, Ամերիկայում հայկական կառույցներ կան, լոբիստական խմբեր կան, գաղտնիք չէ, որ նրանց մի էական մասը հայաղափոխական դաշնակցության հետ սերտ կապեր ունի և այլն, դուք ոնց եք պատկերացնում իրենց այդ աշխատանքը, ձեր համար դժվարություններ սա չի հարուցում, ու ընդհանրապես ձեր տեսպանին, որպես տեսպան նշանակվելու այդ կապվածին զարգացումներ կան։ Ես նշել եմ եթերներից մեկի ժամանակ, և այդ միակ դեպքը այդ ժամանակ եմ նշել, որ նման հարց քննարկվել է, և այդքանով կսահմանափակվեմ։ Չէ կարող ասել ինչ պրոցես կա այս պահին դեր այդ կապված։ Որևէ մեկնաբանություն չեմ կարող հրապարակել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Հիշեցնեմ, մենք զրուցում էինք ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի հետ, շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։